պահքը եւ որոշակի զրկանքները պահեցողության ընթացքին պետք է մեր իղձը լինեն Աստծուն վերգտնելու այն առումով, որ ինչիս է պետք կերակուրը, եթե դրա մեջ չկա հավիտենական հացը։ Պահքը կոչ է Աստծուն ուղղված ասելու, թե Տեր, իմ ուրախությունը խրախճանքը չէ, իմ ուրախությունը դու ես, որին ես կորցրել եմ։ Պահքի զրկանքը ոչ թե պետք է լինի պարտադրանք բոլորիս տարին 48 օր պահք պահելու, այլ պետք է լինի բնական, ինքնաբուխ վարքագիծ։ Մեզ համար կերակուրը եւ ուրախությունը մեր աչքերում պիտի կորցնեն իրենց գույնը առանց Աստծո։ Եթե ես չեմ կարող տեսնել Աստծուն, չեմ ուզում եւ չեմ էլ կարող տեսնել ուրախություն այս աշխարհում։ Արդ Տեր, քեզ եմ փափագում, քեզ եմ ցանկանում, քո հավիտենական հացն եմ ցանկանում։